փոխվում են ժամանակները, իսկ ժամանակների հետ էլ նաև մարդկանց, այդ թվում և երեխաների մտածելակերպը։ Եթե նախկինում փոքրիկներին ուրախացնում էր օրինակ խաղալիքը, ապա այժմ նրանցից շատերի համար խաղալիք է դարձել համակարգիչը, կամ ասենք բջջային հեռախոսը։ Զարմանալի է, սակայն դրա հետ մեկտեղ հիմա էլ, ինչպես նախկինում, երեխաներին շատերը երազում են բժիշկ դառնալու մասին։ Սլաքեյմը մայրաքաղաքում հարցում անցկացրեց փոքրիկների շրջանում, պարզելու թե ինչ մասնագիտություն են ցանկանում ընտրել։ Բժիշկ։ Ինչի՞։ Մարդկանց բուժել։ Բժիշկ։ Որ գնամ ամեն մեկին սրս կեմ։ Որ կարողանաս բա։ Հա։ Սվախենու։ Չէ։ Երգչուհի։ Ինչի՞։ Որտեվ սիրում եմ երգել ու ասում եմ, որ շատ լավ երգում եմ։ Ինչ ես դառնալու, ասա։ Ճանապարհ։ Ատամնաբուժ։ Դերասան։ Ահա, գնում եմ դերասանական։ Բժշկուհի։ Ինչի՞։ Շատ եմ սիրում։ Թիչա։ Ձեզ հետ ցույց չեմ որոշել։ Ո՞վ եմ ուզում դառնալ, խոհարարական։ Հա, դուրս գալիս է այդ մասնագիտությունը։ Դերասանուհի։ Անի Մարկոսյան, Լուսինե Հովանեսյան, Սլաքեյմ։